Ողջույն, սիրելի հայրենակիցներ, մենք հիմա միասին լսելու ենք մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ես կասեմ, թե նա ինչ է ասում հիմա։ Եւ թոշակառուների մասին։ Հարգելի գործընկերներ, 2025 թվականի հունվարի 1-ից թոշակառուների եւ նպաստահաշմանդամության թոշակ ստացողների, եկեք պայմանական, որ շատ երկար տերմինաբանություն չօգտագործեմ, թոշակները ավելանում են։ Պարզապես մենք, այո, նաև հասկանում եք, կառավարելը կա եւ կառավարումը ունի նրբություններ եւ մենք էլ սովորում ենք ավելի արդյունավետ կառավարել։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք, լավ, թոշակառուների թոշակ ամսեկան 11 000 դրամով, հա, 11 000 դրամով կամ 10 400 դրամով ավելացնենք, ինչ անելու թոշակառուն։ Այդ գումարը ինչ անելու, ինչի վրա ծախսելու։ Փաշինյանը կառավարության կողմից ներկայացված բյուջեի կատարողականի ժամանակ ասում է, որ թոշակները 10,000 դրամով բարձրացնենք։ Ինչ է անելու թոշակառուն, ու սկսում է այնտեղ տարբերակներ քննարկել, բան, վերջում ասում է, դե չենք բարձրացնում ամսական 10,000 դրամով կամ 10 400 կամ 10 500 դրամով։ Այս Փաշինյանն, այսինքն ֆիքսում ենք, Ժորժ ջան։ Սա Փաշինյանն է, բացատրում է, որ թոշակները որ բարձրացնենք, ինչ է անելու թոշակառուն այդ փողը։ Հիմա գալիս ենք, տեսեք ինչ ենք նայում, տեսեք։ 3,5 միլիարդ դրամի պարգևավճար պետական համակարգին։ Տարեվերջին Փաշինյանի կառավարությունը պարգևատրել է 16 պետական կառույցների աշխատողներին, այն անվանել խրախուսում, սահմանել դրա կարգը, բայց չի հանրայնացրել բարձրաստիճան պաշտոնյաներին տված գումարների կոնկրետ չափը։ 7 միլիոն, եթե չեմ սխալվում, հարկերը հանած, 6-ից 7 միլիոնի կարգի։ Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը որպես լավ աշխատանքի արդյունք ստացել է մոտ 7 միլիոն դրամ, այսինքն մոտ 18,000 դոլար։ Գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնից հետո Ունտեղ ինքը պատմում է արդարադատության նախարար, որ ինքը երբ որ գլխավոր դատախազի տեղակալ էր, ավելի շատ էր ստանում, որ եկել արդարադատության նախարար, քիչ է ստանում, բայց ամենևին ես չեմ ուզում ասել, ես ուզում ասել, որ ամենաանկեղծ նախարարն է նա հիմա, ինչու, որովհետև ինքը բացահայտ ասում է, որ 7 միլիոն դրամ հարկերը հանած փող է ստացել մոտավորապես։ Ես զանգում եմ մեր հաշվապահին, ասում եմ, որ մարդը 7 միլիոն դրամ հարկերը հանած փող ստանա։ Ինչքան պետք է փող նստի իր հաշվի վրա։ Ասում է 8 միլիոն 800 հազարի կարգի մոտավորապես տենց թիվը արդեն էական չի, չեմ հիշում։ 8 միլիոն 800 հազարի կարգի պետք է փող փոխանցեն, որ դու 7 միլիոն մաքուր փող ստանաս։ Հիմա ինքը շատ անկեղծ նախարար է։ Ինչի է ինքը անկեղծ նախարար, որովհետև ստեղ հետո գալիս է բանը, ուրա, ուրա։ Հետո գալիս է ինչ որ իմաստով անձնական տվյալ է, բայց դա հրապարակում է եւ այնտեղ գրվում է աշխատավարձ այսքան դրամ եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս Արսեն Թորոսյանը ասում է, դե չեմ կարա ասեմ, բան դե որ հայտարագիր կտանք կիմանաք, բայց հայտարագիրից անմիջապես չի երևում հենց կոնկրետ ինչքան է ստացել, բայց վերցնում ենք արդարադատության նախարարի խոսքը որպես ճշմարտություն, որովհետեւ այդպես է։ Լրագրողները, ես շնորհակալ եմ լրագրողներին, նրանք բացահայտել են, որ գաղտնի, հույժ գաղտնի հրամանով, այսինքն գաղտնի կառավարությունը այնպես բան է արել, որի համար ամաչում է ժողովրդի աչքերի մեջ նայի, այսինքն գաղտնի է արել։ Սա բացահայտվել է, որ մենք խոսել ենք, որ նախարարները 3 պատգամավորներին 3 միլիոն դրամ, մաքուր 3 միլիոն դրամ փող տվեցին նոր տարում։ Բայց հետո պարզվում է, որ ոչ միայն նախարարները, պատգամավորները, նախարարներին էլ 7 միլիոն դրամ են տվել, փոխնախարարներին ասում է 4 միլիոնի կարգի են տվել, վարչության պետերին 2 միլիոնից մինչև 3 միլիոն են տվել։ Այսինքն քաղաքական ձևակերպումը սրա, սիրելի հայրենակիցներ, պարգևավճար, հավելավճար, մենք օգնում ենք, մենք ավելացրեցինք, մենք լավ աշխատանքի համար սենց արինք, նենց արինք, բան, դու պարզում է, որ 51 միլիոն դրամի կարգի էլ վարչապետը, փոխվարչապետերն են ստացել, այսինքն նախարարներն ու պատգամավորները միայնակ չեն։ Ու այստեղ մի հատ հարց է առաջանում. Ժորժ ջան, սա ի՞նչ է։ Սա ինչ անուն ենք մենք տալու։ Նիկոլ Փաշինյանը հարկերը հավաքում է, որպես գործադիր իշխանության ղեկավար, պետությունը հարկերը հավաքում է, նա ասում է, որ մենք մի ընտանիք ենք, ՀԴՄ տպեք, հարկերը վճարեք, սա ընտանիք է, պետք է շատ բան լինենք, ուշադիր լինենք մեր ծախսերի նկատմամբ, լույսը անիմաստ մի վառեք, ջուրը անիմաստ մի բացեք, ուշադիր եղեք, ծախսերը, բաները, սա ընտանիք է, բյուջեն, պետությունը, հետո այդ իր հավաքած հարկերից 3,5 միլիարդ դրամ բաժանում է իր կռուգին։ Այսինքն նախարարներ, պատգամավորներ, վարչության պետեր, փոխնախարարներ իր թիմն է։ Ժողովրդի հավաքած փողը վեկալում է, բաժանում է իր թիմին, իր թիմին։ Այնտեղ լավ աշխատանք, աշխատանքի գնահատական բան, իմ ասեք, ոչ ոք ոչ մի բան լավ չի աշխատել։ Չկան այնտեղ պրոֆեսիոնալ կադրեր, որ հոսողություն լինի, հոսեն այդ կադրերը, բանով է պրոֆեսիոնալ կադր այնտեղ։ Գոյություն չունեն պրոֆեսիոնալ կադրեր։ Ուղղակի ժողովուրդ ջան, ես սրան կարող եմ դնել թալան։ Այսինքն, այս իշխանությունները, որ նախկինում մենք մեզ ասում էին թալան չի, բան մեր մտքում գալիս էին նախկին իշխանության օդիոզ դեմքեր, որ այդ մարդը թալան չի է։ Այսինքն մինչև այսօր ոչ մի թալան չի դատվում, ոչ մի բան չկա, դա հեքիաթներ է։ Բայց այս իշխանությունը ոչ միայն այն թալանչիներին չի դատել, այսինքն ինքը դարձել է թալանչի։ Հիմա եթե նախկին թալանի համակարգում ասում էին դու շաքարավազ մի բերի, մենակ Պողոսը պետքա բերի, եւ Պողոսը միայնակ շաքարավազ բերելով հարստանում էր, ասում ենք դա թալան է, որովհետեւ մրցակցություն չկա։ Հիմա ինչ են անում։ Ժողովրդից հարկերը հավաքում են, իրար մեջ բաժանում ու իրանք լավ են ապրում։ Երբ որ ասում են թոշակները քիչ եք բարձրացնում, ասում է 11,000 դրամը որ ավելացնենք, թոշակառուն այդ փողը ինչ է անելու, էլի մի հատ բացատրեք ինձ։ Ինչ է անելու այդ փողը։ Արա, բա 7 միլիոն դրամը դուք ինչ եք անելու, արա։ Արսեն Թորոսյան, մնացած սաղ նախարարները 7 միլիոն դրամն ինչ եք անելու։ Պատգամավորները այդ 3 միլիոն դրամն ինչ են անելու։ Եվ իմ աչքին զարնել է մի բան, սիրելի հայրենակիցներ, ես օպոզիցիային, եթե նկատել եք, վերջին շրջանում չեմ քննադատում, պարլամենտական օպոզիցիային։ Բայց մի հատ հետաքրքիր բան կա, էլի։ Օպոզիցիան չի քննադատում այս նախարարներին 7 միլիոն դրամ տալը։ Ինչու՞։ Ձենզ ուն չկա, որովհետև իրանք 3 միլիոն դրամ փող են ստացել նոր տարում։ Այսինքն սաղին փող են տվել։ Հասկանում եք, սիրելի հայրենակիցներ։ Պարզ է, օպոզիցիան ասում է մենք դա բարեգործություն ենք արել, տարել ենք բարեգործական, ես եմ կարել, ենք կարել, այս ժողովուրդ ջան, դուք չեք ընտրել պատգամավորներ, որ բարեգործություն անեն։ Դուք ընտրել եք, որ հակակշռեն, փող զսպեն այս իշխանությանը, եթե չեն կարող իշխանություն գան, գոնե հակակշիռ լինեն։ Մենք բան ենք, ձմեռ պապ ենք ընտրել, ախպեր։ Ձմեռ պապ իմա, ձմեռ պապ եք դուք։ Էս էլ օպոզիցիայի մասին, բա չի եք քննադատում, որ 7 միլիոն դրամ նախարարին փող են տալի։ Մաքուր, հարկերը հանած։ Էդ ինչ եք արել։ Կոնկրետ արտադրության համակարգը ինչ ա լավ բան եղել։ Մարդիկ դատարանների դռներին արդարադատություն են փնտրում, չկա։ Դատերը ձգձգվում են անդադար, ուշացած արդարադատություն, այսպես կոչված։ Բանտերում մարդիկ մահանում են։ Տարվա ընթացքում 25 թվականին քանի մարդ է մահացել բանտերում։ 10-ից ավել։ 7 միլիոն դրամ որ ինչ եք ստանում, էլի մի հատ կարաք բացատրեք, ինչ եք արել։ Վարչապետ, փոխնախարարներ, փոխվարչապետ, ինչ եք արել ժողովրդի համար, որ այդքան փող ստանում եք։ Ոչ մի ոլորտ, ոչ մի բնագավառ չի աշխատում։ Այս ժողովրդին ոչ մի որակյալ ծառայություն պետությունը չի մատուցում։ Հիմա գամ հարկահավաքության մասով։ Այսինքն նայեք, երկու ձև կա արդարության։ Արդար բոլորի հարկերը հավաքել, արդար բաշխել։ Փաշինյանի կառավարությունը հարկերը արդար չի հավաքում։ Բացատրեմ ինչպես։ Նախորդիվ ես ցույց էի տվել, խոսել էի, որ Ազատություն ռադիոկայանի ռեպորտաժ կա, մանրամասն փաստերով, թե կառավարությունը ինչքան իրանց շրջապատի մարդկանց տվել է արտոնություն։ Այսինքն բիզնես ես անում։ Քեզ 100 միլիոն դրամ արտոնություն են տալի։ Է, դու էլ ես անում, այ քեզ 500 միլիոն, 1 միլիարդ դրամ, չգիտեմ, թվեր է ինչ որ։ Եվ դրանք բոլորը բացահայտված են, որ իրանց կողու կշտի շրջապատի մարդիկ են։ Այսինքն հարկ հավաքելուց դուք հարամություն եք անում։ Հարամ ձևի եք հարկերը հավաքում, անարդար։ Կեսից հավաքում եք, կեսից չէ։ Լավ են կեսի հավաքած հարկերի հաշվին էլ, հետո անարդար ձևի ձեզ փող եք տալի, մնացածին չէ։ Բայց այդ հազարավոր ուսուցիչները, պետական բյուջետային աշխատողները, բա նրանք 7 միլիոն դրամ, որ դուք ձեզ տվել եք, դուք ասենք, ինչ երեսու։ Դե Արսեն Թորոսյանին ես հասկանում, հարցում են Արսեն Թորոսյանին, ասում են, ինչքան է ստացել, ասում է, դե դա անձնական տվյալ է, ախր հասկանում եք, դա, այսինքն ժողովրդից փող է ստանում, անձնական տվյալը ո՞րն է։ Սրբուհի Գալյանը այ նա ստանում է 26 թվականի որպես անկեղծ նախարար բանը, տիտղոսը, Օսկար է ստանում ինքը, խի, որովհետև Սրբուհի Գալյանը անկեղծ ասավ 7 միլիոն դրամի կարգի փող ա նստել, ասավ, մաքուր, հարկերը հանած։ Չկա սենց բան, չկա ժողովուրդ սենց բան։ Դուք ջոկում եք ոնց են հեծնե մեզ բոլորից ու մեզ քշում են սրանք։ Մեզ քշում են ու իրանք սովորական թալանչիներ են։ Նրանք մի ձևի էին մեզ թալանում, սրանք մի քիչ ուրիշ ձևի են թալանում։ Բան չի փոխվել, թղթաբանությունն աշխատացել։ Հայտնի անեկդոտի նման։ Հիմա գամ օպոզիցիային։ Ուրեմն ես առաջարկել եմ, որ օպոզիցիան համախմբվի եւ այս իշխանությանը փոխի։ Եթե բոլոր օպոզիցիոն ուժերը անկեղծ են դրա մեջ, նրանք կհամախմբեն։ Եթե անկեղծ չեն, ինչ որ ձայներ եմ լսում, դժվար է, լավ գաղափար է, բայց դժվար է իա։ Մտածում եք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը փոխելը հեշտ է լինելու։ Այո, դժվար է։ Բա լավ բանը դժվար է լինում, դժվար է։ Դժվար է բոլորով համախմբվել եւ հաղթել, որովհետեւ համախմբվելն է դժվար ու հաղթելը հեշտ է։ Եվ հենց համախմբվելը դժվար է։ Սպասում եմ քաղաքական ուժերի արձագանքներին այս թեմայով։ Սպասում եմ։ Ես եւ դեռ հույս ունեմ, որ մենք կարողանալու ենք այդ մեկ բևեռ, մեկ ցուցակով ձևավորած ուժով գնալ առաջ, որտեւ այդ ուժը հենց ձևավորեց, իշխանությունը այդտեղ ավարտված է, վերջացած է։ Այդ գաղափարը ես ինչ դրել եմ շրջանության մեջ, ես թիրախավորված իշխանության կողմից հարձակման տակ եմ։ Ինչի որտեւ այդ գաղափարից սարսափում են իշխանական բլոգերները, ինչ որ ստահակներ կան, որ այնտեղ AI-ով, արհեստական բանականությունով նյութեր են սարքում, բոլորով հարձակվել են իմ վրա, ինչի, որովհետև գաղափար են բերել առաջ, որով իրանք ջախջախվելու են։ Մնացած բոլոր գաղափարներով իրանք վերընտրվում են, հասկանում եք ինչ եմ ասում։ Հենց որ սիրելի ընդդիմադիր գործիչներ, եկեք նստենք, խոսենք։ Թալանչիներին պետք է հեռացնել։ Թալանչիներին։ Իսկ թալանչի լինելու պատասխանը, ձևակերպումը, անգլերեն ասած definition-ը, ռուսերեն ասած աչոտը, պատասխանը ձևակերպված է։ Ո՞վ է թալանչին։ Հենց այս մարդիկ թալանչիներ են։ Հստակ է։ Ոնց են ընտանիքի հռչակված բյուջեն իրանք հիմա վատնում։ Թե բա 11,000 դրամը թոշակառուն ինչ անելու։ Սիրելի թոշակառուներ եւ սիրելի հայրենակիցներ, տարածեք այս նյութը, բազմապատկեք այս էֆեկտը եւ դիմեք ընդդիմադիր ուժերին, որ դուք պահանջում եք, որ լինի միասնական ընդդիմադիր բևեռ։ Կոմենտներում գրեք ձեր կարծիքը նաեւ սրա մասին։ Լավ մնացեք, այսօր այսքանն էր։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։